Կառավարության, ղեկավարության, վատ իշխանության երևի, հա։ Տեղը տեղին չի հսկվում։ Ինձ թվում է դրա հետ ավելի շատ կապված։ Վատ լուրեր եւ կարծում եմ ապագան վատ է լինի։ Իսկ ըստ ձեզ այս սպանությունները, որ այս օրերին լսում ենք ու անընդհատ լսում ենք այդ սպանությունների մասին, ինչով է պայմանավորված։ Չեմ անում։ Չեմ անում, բայց ճիշտ չի։ Եվ ապագայի համար եմ ասում, ես Գերմանիայից եմ գալիս։ Ես չեմ ուզում Հայաստանը երկրորդ Ուկրաինա լինի։ Եվ էթումը էս կողմի։ Մենք պետք է բալանս ունենանք մեծ երկիրների մեջ։ Եվ կարծում եմ սխալ ճանապարհ ենք գնում։ Ճիշտ է, որ Ռուսաստան առաջ մեզի չի օգնած։ Ճիշտուց չի օգնած։ Եթե օգնած ելներ, այս վիճակը չէր ելնի, որ 120 հազար Արցախի մարդկանց ճիշտ ոչխարի նման քշեն դեպի Հայաստան։ Բայց Ամերիկան էլ մեզի չի պանան։ Ամերիկան որտեղ գնացել է, կռիվ է գցած։ Կարող եք նայեք Իրաքում, Լիբիում, Սուրիայում եւ հիմա Պարսկաստանին է բան արած։ Մենակ Ամերիկան չի, Իսրայելն էլ է։